Եվ հաջորդ իշխանությունն է, ոչ թե տարերը պետք է պատմության մեջ գրվեն, ուզում ենք հասկանանք ինչու պիտի ոչ թե տարերը գրվեն։ Ես ասել եմ այն, ինչ ասել եմ, ես ասել եմ, եթե դալը կարող եմ գրեթե բառացիորեն կրկնել, որ ժողովուրդները ընդհանրապես կոշտ մրցակցության մեջ են, դա եղել է ամբողջ պատմության ընթացքում։ Եվ դրանից զերծ չենք նաև մենք, առավելևս մեր աշխարհագրական հարևանությամբ պայմանավորված։ Եվ իսկապես, եթե Հայաստանի որևէ իշխանություն, ապագա վարչապետի, նոր իշխանությունների, նախագահի մասնակցությամբ կարողանա կառավարել այնպիսի արդյունավետությամբ, որ մենք որպես ժողովուրդ աշխարհագրական մեր նեղ միջավայրում ունենանք հարաճում և անխախտ գերակայություն, նման իշխանությունների և նման իշխանավորների անունը իսկապես ոսկե տարերով կգրվի պատմության, բնականաբար պատմության ապագա էջերին։ Կարծում եմ հասկանալի է, ես նախ եւ առաջ ի նկատի ունեմ հայ-ադրբեջանական մրցակցությունը։ Պարոն Ֆարմանյան, դուք լսեցիք, չէ՞, երևի Արմեն Սարգսյանի ելույթը, այնտեղ նաև քննադատություններ կար սոցիալական բևեռվածության, երկրի աղքատության աճի մասին, կարծես քննադատությունները իշխանությունների մինչ այս վարած քաղաքականության հասցեին, դուք ինչ կասեք։ Իսկ ես նախ ցանկանում եմ, որ մենք բոլորս միասին, դուք իբրև լրատվողներ, մենք որպես քաղաքական գործիչներ եւ ամբողջությամբ մեջ որպես հասարակություն արձանագրենք, որ պետության զարգացման մեր անցած ճանապարհը հաշվի առնելով իր բոլոր թերություններով եւ ձեռքբերումներով, մենք այսօր գտնվում ենք մի հանգրվանում, որտեղ իրականության բացորոշումը կամ գնահատումը դա ոչ թե քննադատություն է, դա, ինչպես ասացի, իրականության բացորոշում է։ Եթե որևէ մեկը կարծում է բանական էակ, բանականության ոշտված, քննադատական մտքով ոշտված անձնավորություն, որ մեր երկրում չկան խնդիրներ, ապա նման մտածողություն ունեցող անձը երբևէ որևէ տեսակ արդյունավետությամբ չի կարող օգնել աջակցել պետականաշինության գործին։ Ես այդ ամենը չեմ լսում առաջին անգամ, ես այդ ամենը լսել եմ բազմաթիվ առիթներով, նաև նախագահ Սերժ Սարգսյանի խոսքերի, մեզանից յուրաքանչյուրի, շատերի խոսքերի։ Դա այն իրականությունն է, որին մենք ապրում ենք, դա այն իրականությունն է, որը փոխելու պատմական անհրաժեշտության առջև մենք կանգնած ենք որպես հավաքական գոյություն, ժողովուրդ, ազգ, որն ունի նպատակներ և պետք է դրսևորի կամք այդ նպատակները։ Բայց իշխանության քաղաքականության հետևանքով է, չէ՞, իրավիճակն առաջացել, պարոն Ֆարմանյան։ Բնականաբար, եթե երկրում կա որևէ բաց թողում, հանրային կյանքի որ ոլորտում է լինի, ինչ ծավալ էլ այն ունենա, դա նախ եւ առաջ տվյալ պահին եւ դրանից առաջ գործած իշխանությունների այս կամ այն չափով ունեցած բաց թողումների արդյունք է։ Եվ այստեղ կարևորը ոչ թե այն է, որպեսզի իշխանությունը, ինչպես ասում են, հնարավոր ու անհնար բոլոր մեթոդներով շղթի նման խնդիրների գոյությունը, այլ բավարար կամք ունենա արձանագրելու գոյություն ունեցող խնդիրները եւ կամք ունենա ընդառաջ գնալու այդ խնդիրների լուծմանը։ Ես հաջողությամբ այլ բանաձև մեր հավաքական շահերից ելնելով չեմ պատկերացնում։